այսօր եկել եք այստեղ ի աջակցություն Գագիկ Ծառուկյանին, հա, կասեք, առհասարակ ինչ մտահոգություններ ունեք եւ ինչ կարծիք ունեք։ Գագիկ Ծառուկյանը մեր սպորտային ղեկավարն է եղել։ 2004 թվականին նա եկավ Օլիմպիական կոմիտեի նախագահ եւ ես հիշում եմ 2000 թվականին, 2004-ին մեդալ չկար, ընդամենը մի մեդալ էր եւ նրա գալուց հետո ընդամենը 4 տարի օլիմպիական ցիկլը անցավ, այդ մարդը 6 հատ մեդալ եղավ, մեր երկրին եղավ նրա աջակցությամբ եւ նա այդ դաշտը ստեղծեց մարզիկների համար եւ այդ մարդուն մենք միշտ գնահատում ենք, ձեր ալիքով միշտ իմ շնորհակալությունը հայտնել եմ, հիմա էլ պահն եկել, որ իմ աջակցությունը հայտնեմ նրան։ Իհարկե, թող նրան համբերություն լինի, տոկունություն լինի, շուտ այս ամեն ինչը վերջանա, գա իր գործը շարունակի։ Դուք հավանաբար այս ամբողջ գործընթացին հետևել եք զուտ մարդկային տեսակետից, ինչ կարող եք ասել, քանի որ տեսանք, թե ինչպես ձերբակալությունը եղավ, հետո կալանավորումը, սա ինչ ազդակ է առհասարակ ուղղում։ Ընդհանուր, ես որ նայում եմ, ասենք, իրավաբանական հարցերով ես, չգիտեմ, մասնագետ չեմ, բայց ընդհանուր որ նայում եմ իր ընդհանուր հոլդինգի հետ կապված, բիզնեսների հետ կապված նման շղթայական վերաբերմունք, մուլտի վելնեսն են, ոնց որ քաղաքապետարանն են ասում, տալիս են այդ խոսակցությունների մակարդակով, ես չգիտեմ, բայց ընդհանուր որ նայում եմ, ես մտածում եմ, որ սա ինչ որ գործի հետ կապված չի, այս ավելի շատ վրեժխնդրության է նման ու դրանից բացի, ասենք, ես տեսել եմ տանը ոնց են նրան բերում, ինչ ձևով են այս տանում եւ շատ իրոք անդուր է նման բան, կարծում եմ չի կարելի, որովհետեւ դա արդեն կարմիր գծեր խախտել է։ Այդ մարդը տարիք ունի, անցած ճանապարհ ունի եւ այդ ամեն ինչը պետք է հարգել։ Իրոք ես իմ աջակցությունը հայտնում եմ նրան, ցանկանում եմ, որ շուտ այս ամեն ինչը կարգավորվի եւ դուրս գա։ Փաստորեն մարզաշխարհի տեսակետից դուք թեև անդրադարձաք, բայց եթե խոսենք իր ավանդի մասին, նաև պարոն Ծառուկյանի հետ դուք ևս ճանապարհ եք անցել, ինչ կարող եք ասել։ Միանշանակ, ես նրա հետ ճանապարհ եմ անցել, 2004 թվականին էլ ինքը ինչ եղավ Օլիմպիական կոմիտեի նախագահ, իմ սպորտային հաջողությունները այդ ժամանակ սկսվեցին, 2006 թվականին, 16 թվականին թողել եմ 10 տարուց ավել, եւ նա դաշտ էր ստեղծում, այդ աուրան մթնոլորտը կար, ինքը կոլորիտով մարդ էր, եւ այդ ամբողջ դրականը կար սպորտի մեջ, ես հիշում եմ, ասենք, ամեն տարի վերջին էլ 7-800 հոգի մարզիկ մարզիչներով հավաքվում ենք, միշտ լավ անցկացնել ենք մեր ժամանակը այդ մարդու հետ եւ պետք է շնորհակալ լինենք։ Եվ Դուք մուլտիվելնեսի մասին նոր նշեցիք, բայց Օլիմպավանը նույնպես փակ է, գիտենք, որ այնտեղ բազմաթիվ երեխաներ էին գնում, մարզումներ անցկացնում, այս մասով ինչ կարող եք ասել։ Դե, եթե փակվել է Օլիմպավանը, միանշանակ դա մարզիկների բոլորի աշխատանքը կխաթարվի, եւ ես կարծում եմ, որ նամանավանդ, ասենք, սպորտին չպետք է գտնեն, թողնեն, որ այդ մարդիկ կարողանան իրանց մարզումները տանեն, որովհետեւ դրան դա նպաստում է մեր երկրին, մեր երկրի դրոշը բարձրացնելուն, պետք է բաներ կա, որ հանգիստ թողնես։